Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Որ Նիկոլ Փաշինյանը սեփական իշխանությունը պահելու համար, որտեղ Նիկոլ Փաշինյանի ֆիքս իդեյան հիմա մեկ օր ավել, մեկ ժամ ավել, մեկ ամիս ավել սեփական իշխանությունը պահելն է, ինքը Բաքվին հանձնի նաև այն անձանց կամ այն անձանցից որոշներին, որոնց պահանջում է Ալիևը, որտեղ մենք հետևում ենք, հա, Բաքվի դատավարություններին, այդ խայտառակ քաղաքական ֆարսին, այդ անմարդկային ֆարսին, մենք տեսնում ենք, որ հիմնական մեղադրողը Ադրբեջանի դատախազը ամեն ինչ անում է, որպեսզի այդպիսի ցուցմունքներ կարողանա կորզել ռազմագերիներից, իսկ մենք հասկանում ենք, թե ինչ անմարդկային խոշտանգումների, թե ֆիզիկական, թե հոգեբանական խոշտանգումների տակ են գտնվում ռազմագերիները, որպեսզի մեղադրելի աթոռին հայտնվի ռազմական հանցագործի կարգավիճակում Հայաստանը, դա մեկ, եւ պատահական չէ, որ պահանջելով Հայաստանից հետ վերցնել եվրոպական դատական ատյաններում, Հաագայի դատարանում, մարդու իրավունքների եվրոպական դատարանում Ադրբեջանի դեմ ուղղված բոլոր հայցերը, ընդհակառակը Ադրբեջանը այս դատական ֆարսը տանում է նրան, որ արդյունքում դատական հայցեր ներկայացնի այս կորզված ցուցմունքների արդյունքում ռազմական հանցագործ ճանաչի Հայաստանին եւ կոնկրետ անձանց, որոնց ուղղությամբ թիրախավորված մեղադրանքներ են կորզում, որպեսզի օրակարգ բերի, արդեն պահանջի վերջնական ուլտիմատումի տեսքով նրանց Բաքվին արտահանձնելը։